Ну, герой, герой. Ինչ ասեք, այնտեսի հիվանդություն, ինչպիսի է քաղցկեղը, որը ահավոր հիվանդություն է, խոսելն անգամ ծանր է, եթե հնարավոր է բուժել, ապա կարելի է կանգնեցնել ոսկե կիսանդրի։ Դուք արժանի եք, որ ձեր ոսկե կիսանդրին կանգնեցվի մեր առողջապահության նախարարության շենքի առաջ, այնպիսի բարի դեմքով, ինչպիսին ձերն է, բարի աչքերով։ Ձեր աչքերը ասում են, որ դուք հիանալի մարդ եք, ինչպես ասում են, աչքերը հոգու հայելին է։ Если говорить по тому, что по глазам определяется человек, и можно один раз посмотреть и подумать, продолжить дальше разговор или продолжать. Так что думаю, что как раз это будет олицетворять на тебя большая. Դուք երանելի մարդ եք, ապրեք առողջ ու երջանիկ, օգնեք բուժվել մարդկանց. Помогай людям. Եթե մինչև այժմ ինչ-որ մեկին չեք ներել, խնդրում եմ ներեք և խմեք։ Քանի որ Աստված մեզ է ներում, մենք էլ կներենք։ Ես ինձ բավականին լավ եմ զգում։